Ճնշումից մինչև ատամների սպիտակեցում, մասնագետը պատմել է, ինչով է օգտակար ծովի ջրում լողալը։ Ծովի ջուրն ազդում է մարդու նյարդային և անոթային համակարգերի, ատամների և վահանաձև գեղձի վիճակի վրա, հայտնում են մասնագետները։ Ալեքսանդր Գորյաչևը արգումենտի ֆակտին պատմել է ծովի ջրում լողալու էֆեկտի մասին։ Բժշկի խոսքով, այսպիսի պրոցեդուրաները հարստացնում են օրգանիզմը թթվացնով, իջեցնում են ճնշումը։ Ծովում լողալն անոթների համար յուրօրինակ մարմնամարզություն է համարվում։ Քանի որ ջրի ջերմաստիճանը մարմնի ջերմաստիճանից ցածր է, ապա անոթները նեղանում և լայնանում են։ Ծովի ալիքներն ապահովում են թեթև մերսման էֆեկտ, ազդեցություն, նվազեցնում են ճնշումը, ասում է փորձագետը։ Նրա խոսքով, ծովի ալիքների տատանման և աղմուկի շնորհիվ թուլանում է նյարդային համակարգը, գլուխը հանգստանում է, վերանում է հոգեբանական լարվածությունը։ Բացի այդ, ջրում պարունակվող յոդն ակտիվացնում է ուղեղի աշխատանքը, բարելավում է հիշողությունը, նպաստում վահանաձև գեղձի կայուն աշխատանքին։ Ծովի ջուրը հատկապես օգտակար է կոկորդի հիվանդություններով տառապողների համար։ Այն նաև փոխարինում է ատամի մածուկը և նույնիսկ սպիտակեցնում է ատամները, մաքրում մաշկը, օգնում սորիազի դեպքում, ասում է բժիշկը։ Օգտվում էի News Armenia AM կայքից։ Առողջություն ձեզ։ Աղաջրի օգտակար հատկանիշները։ Հավանաբար երբևէ չեք մտածել, որ աղաջուրը կարող է օգտակար լինել առողջության համար, եւ որ 7 օրվա ընթացքում կարող է կենթանացնել օրգանիզմի բջիջները։ Եվ այսպես աղաջրով մաքրում։ Մեկ բաժակ տաք ջրի մեջ 1 թեյի գդալ կերակրի ծովի աղլուծեք։ Լավ խառնեք, փորձեք, եթե լուծույթը շատ աղի է, ջուր ավելացրեք։ 7 օր շարունակ առավոտյան աղաջուր խմեք, ապա 1 շաբաթ դադար տվեք։ Եվ շարունակեք պրոցեդուրան։ Ուշադրություն, այս մեթոդն արգելված է բոլոր նրանց, ում մոտ երիկամների աշխատանքի խնդիր կա։ Աղաջրի օգտակար հատկանիշները։ Ծովի աղով ջուրն օրգանիզմին անհրաժեշտ հանքանյութերի աղբյուր է։ Քիմիկոսները նշում են ավելի քան 80 տարր։ Եթե ցանկանում եք, որ օրգանները ճիշտ գործեն, երբեք անալի դիետա մի պահեք։ Աղիների համար աղն իրական հակաբիոտիկ է։ Աղաջրի օգտագործումն արագացնում է մարսողությունը։ Աղաջուրն օգտվում է կանխարգելել օստեոպարոզն ու ոսկորների փխրունությունը։ Այն պահպանում է օրգանիզմում ջրային բալանսը։ Աղաջրի մեջ առկա մեծ քանակությամբ հանքանյութերի շնորհիվ, որոնք այդքան անհրաժեշտ են նյարդային համակարգին, այս լուծույթն օգտվում է կարգավորել նյարդային վիճակն ու կանխարգելել անքնությունը։ Աղը կարգավորում է սերոտոնինի և մելատոնինի մակարդակը։ Աղը խթանում է թոքերի խորխի տարալուծումը։ Այդ իսկ պատճառով հաճախ արբուխների ժամանակ աղաջրով լվացումներ է պետք կատարել։ Մեկ բաժակ աղաջուրն օգտվում է մաշկին վերադարձնել հարթությունն ու թարմ գույնը։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Առողջություն քեզ։ Գրիպը սպանող միջոց։ Պարզապես վերցնում ենք կտորը, այն դնում ենք աղի լուծույթի մեջ և վերջ։ Չի կարելի շատ աղ օգտագործել, դա գիտեն բոլորը։ Շատ աղի ուտելիքները չարաշահելը բացասական ազդեցություն է ունենում օրգանիզմի վրա և ջրազրկում է առաջացնում, սակայն դա չի նշանակում, որ աղը չի կարելի օգտագործել որպես բուժիչ միջոց։ Աղի լուծույթը կարող է անցկացնել վարակները, բացի այդ դրանով կարելի է բերանի և կոկորդի ողողումներ անել, սակայն էլ ինչ կարելի է անել աղի լուծույթով։ Այս բաղադրատոմսն օգտագործվել է դեռ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, զինվորների վերքերը մշակելու և ջերմություն իջեցնելու համար։ Այդ ամենը հնարավոր է նրա շնորհիվ, որ աղի լուծույթը ներծծում է պաթոգեն հարուցիչներով հագեցված հեղուկները և հեռացնում է բոլոր այն վնասակար բաները, որոնք կան օրգանիզմում։ Ինչպես ճիշտ օգտագործել աղի լուծույթը։ Լուծույթում աղի պարունակությունը չպետք է գերազանցի 10%-ը։ Ցանկալի է դրա պարունակությունը ավելի պակաս լինի, քանի որ թույլատրելիից ավելի աղի լուծույթը կարող է վնասել հյուսվածքները։ Այն կտորը, որի օգնությամբ կիրառում եք այս մեթոդը, պետք է շնչող լինի։ Եթե բարակ գործվածքներ եք օգտագործում, ապա այն 4 անգամ ծալեք, իսկ եթե հաստ է, ապա 2 անգամը բավական է։ Հիշեք, որ աղի լուծույթի մեջ թաթախված կտորի ազդեցությունը սահմանափակվում է դրա կիրառման մակերեսով։ Աղի լուծույթով բուժումը կարող է ավելի երկարատև լինել, վերջնական արդյունքի հասնելու համար կարող է պահանջվել մինչև 1 շաբաթ։
ինչպես օգտագործել աղի լուծույթը կոնկրետ հիվանդությունների դեպքում։ Եթե թեթև մրսածություն եւ գլխացավեր ունեք, ապա աղի լուծույթի մեջ թաթախված կտոր դրեք ճակատին ու ծոծրակին։ Եթե ամեն ինչ ճիշտ անեք, մրսածության ախտանիշները պետք է անցնեն 1-1.5 ժամվա ընթացքում։ Եթե ավելի լուրջ մրսածություն եւ գրիպ ունեք, ապա պետք է նույն բանը կատարեք, սակայն եւս 2 կտոր դնեք մեջքին, 2 խոնավ կտոր, որոնց վրայից պետք է 2-4 կտոր դնել։ Կտորները պետք է մնան ամբողջ գիշերվա ընթացքում, իսկ ողջ գործընթացը պետք է կրկնել 3-3.5 անգամ։ Կենցաղում աղի կիրառման 10 արդյունավետ տարբերակներ, բարձ խորհուրդներ, որոնք պետք կգան։ Աղը որպես օրենք օգտագործվում է որպես համեմունք կերակրի համն առավել հաճելի դարձնելու համար, բայց աղի հատկությունների առավել խորը վերլուծությունը ցույց է տվել, որ այն կարելի է օգտագործել նաև տնային տնտեսության մեջ եւ այլ կարիքների համար։ Համաձայն Salt Institute-ի ինֆորմացիայի, տնային գործերում աղի կիրառման բազմաթիվ տարբերակներ գոյություն ունեն։ Բերենք մի քանի օրինակ։ Գրիլի մաքրման համար 1 բուր աղ լցրեք գրիլ թավայի մակերեսին եւ սկսեք այն տաքացնել։ Հետո հեռացրեք աղն ու մանրակրկիտ մաքրեք թավան։ Թուլացնում է կոշիկի հոտը։ Քիչ քանակությամբ աղ լցրեք կտորե պարկիկների մեջ եւ տեղադրեք ամեն մի կոշիկի ներսում։ Դա օգնում է թուլացնել տհաճ հոտը։ Հեռացնում է կետչուպի հետքերը։ Մի փոքր աղ ցանեք կեղտոտված մակերեսին։ Ազդեցության համար, որպեսզի աղը կլանի թափված կետչուպը, թողեք 20 րոպե։ Այժմ լաքան ավելի հեշտ կլինի մաքրել։ Կանխարգելում է մրջյունների հայտնվելը։ Մի փոքր աղ ցանեք այն տեղում, որտեղ մրջյուն եք տեսել։ Դրանից հետո մրջյունները չպետք է հայտնվեն։ Կանխարգելում է մրգերի եւ բանջարեղենի սևացումը։ Կտրած խնձորը կամ կարտոֆիլը իջեցրեք աղաջրի մեջ եւ դրանից հետո դրանք այլևս չեն սևանա։ Հեռացնում է սխտորի եւ սոխի հոտը։ Եթե դուք աշխատել եք սխտորի կամ սոխի հետ, ապա մաշկից դրանց հոտի վերացման համար թաց ձեռքերը շփեք աղով, իսկ հետո լվացեք։ Սպეციფიկ հոտը ջրի հետ կհեռանա։ Վերացնում է խողովակների խցանումը։ 1/4 բաժակ աղը խառնեք նույնքան քանակությամբ սննդի սոդայի հետ։ Լցրեք խառնուրդը լվացարանի ջրահեռացման անցքով ներս։ Սպասեք 30 րոպե, իսկ հետո լվացեք տաք ջրով։ Մարում է խոհանոցի հրդեհը։ Ոչ մեծ քանակությամբ աղ լցրեք բաց կրակին, որպեսզի արագ հանգցնեք այն։ Ծավալ է հաղորդում սերուցքին։ Սերուցքը հարելիս 1 պտղունց աղ ավելացրեք, եւ դուք կստանաք առավելագույն ծավալ։ Կանխարգելում է տաք յուղի ցրցայտելը։ Նախքան կարտոֆիլը կամ այլ բանջարեղեն տապակելու համար թավայի մեջ դնելը, մի փոքր աղ ավելացրեք յուղին, որպեսզի կանխարգելեք ցրցայտումը։ Քանի որ աղը կենցաղում շատ անդրաժեշտ մթերք է, հետևեք դրա պահպանման օրենքներին, որպեսզի խուսափեք աղի խոնավեցումից։ Աղը պետք է պահել փակ տարժաներում։ Ինչ անել, եթե պատրաստված ուտեստը չափազանց աղի է ստացվել։ Մասնագետները հայտնել են, թե ինչպես կարելի է հեշտորեն ուղղել ուտեստի չափազանց աղի լինելը։ Ուտեստը չափազանց աղի է ստացվում բաղադրատոմսերին հավատընծայելու եւ սխալ հաշվարկ անելու դեպքում։ Փորձառու խոհարարները գիտեն, թե ինչպես կարելի է դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Օրինակ, շատ աղի ստացված մսի դեպքում նորմալ համը կարելի է վերականգնել, եթե ջրին, որում այն եփվում է, հավելենք անալի յուղոտ սոուս։ Կարելի է նաև միսը դնել սառը թթվասերի մեջ, թողնել, որ այն սառի, ապա սեղանին մատուցելուց առաջ տաքացնել։ Եթե շատ աղի է ստացվել բանջարեղենից պատրաստված աղցանը, ապա այն կարելի է պահել տաք ջրի հոսքի տակ կամ դրանում հավելել անալի բաղադրատարժեր։ Եթե ապուրն է ստացվել շատ աղի, ապա պետք չէ ջուր ավելացնել։ Փոխարեն անդրաժեշտ է դրա մեջ հավելել կտրտած կարտոֆիլ, կաղամբ, բրինձ, կախված բաղադրատոմսից։ Աղի ստացված ձկնային ուտեստի դեպքում անդրաժեշտ է հավելել թթվասեր կամ ոչ աղի ալյուրի սոուս։ Մաքրեք մարմինն աղի միջոցով։ Աշխարհի մի շարք ազգերի մոտ աղը մաքրություն է խորհրդանշում։ Զարմանալի չէ, որ այն իր ուրույն դերն ունի բժշկության մեջ։ Աղը վաղուց օգտագործվում է հոգին և մարմինը մաքրելու պրոցեդուրաներում։
Աղնի վիճակի է մի քանի րոպեների ընթացքում ներծծել բացասական էներգիան։ Հենց այդ պատճառով էլ խորհուրդ ենք տալիս դիմել աղաբուժությանը։ Աղաբուժություն. Մակրող թերապիայի համար ձեզ անհրաժեշտ է տարրա, որի մեջ կկարողանաք իջեցնել ոտքերը, և մեկ տուփ աղ։ Ինչ անել։ Առանձնացեք մի հանգիստ վայրում, աղը լցրեք տարրայի մեջ և ոտաբոբիկ կանգնեք աղի վրա։ Հանգստացեք։ Մտովի պատկերացրեք, որ բոլոր բացասական մտքերը փոխանցվում են աղին։ Որքան շատ էներգիա հաղորդեք աղին, այնքան շուտ կմաքրվեք։ Երբ զգաք, որ բացասական էներգիայից ազատվել եք, մաքրեք ոտնաթաթերը և մի փոքր սպասեք, որպեսզի նոր ուժով անցնեք թերապիայի վերջին փուլին։ Աղի մնացորդները հավաքեք, լցրեք տոպրակի մեջ և թաղեք հողի մեջ, ընթացքում շնորհակալություն հայտնելով աղին։ Տան և մարմնի մաքրումը չափազանց կարևոր է, քանի որ այսպես ազատվում եք բացասական էներգիայից։ Ամեն անգամ այս պրոցեդուրան կատարելիս ավելի ու ավելի մեծ արդյունք եք ստանում, հայտնում է 168-ը։